Այս ասֆալտը, ասենց ասֆալտ ալեմ, նա այստե։ Ոնց ասֆալտ։ Դավթաշեն վարչական շրջանի Ձոր 2 թաղամասի բնակիչները խնդրի առջև են կանգնել։ Օրեր առաջ են շինարարներ եկել ու իրենց թաղամաս տանող ճանապարհը բարեկարգել, բայց տեղացած անձրևից հետո ասֆալտ չկա։ Նույն փոսերն են։ Թաղամասի բնակիչներն ասում են անորակ են գործն արել։ Այդ քերած ասֆալտը լցրել են առանց ձթի, զուտ պետք լինի, որ քերած ասֆալտը պահի։ Իրեքո էտի ամսի երևի եթե չեմ սխալվում մի օր էս կոմենկոմ երևի ամսի 1-ին կամ 2-ին ընտրություններից առաջ, որը որ կայացավ ամսի 7-ին։ Եկան այսքան տեղը լցրին, մնացածը ասում է դա արդեն քաղաքապետարան պետք է զանգեք, որ գանց դե ասֆալտ անեն, դե բնականա որ չեն գալու, դա սաղը գիտեն որ չեն գալու։ Ռուբեն Հարությունյանի խոսքով ինքն է անընդհատ զանգել թե քաղաքապետարան, թե թաղապետարան, խնդրել, որ ճանապարհը բարեկարգեն։ Նրա հազանգից հետո ճանապարհի բարեկարգման համար նախատեսված շինանյութի մի մասը փողոցում է հիմա կուտակված, բայց երբ փոսերը կլցվեն, ոչ ոք տեղյակ չէ։ Ստեղ պետք է այս քերած ասֆալտով, ստեղ էլ մի քիչ բարվորակ վիճակ է։ Այսքան տեղը սաղ պետք է այդ քերած ասֆալտն անեին իրանք, այդ զութը լցնեին ակուրատնի, որ սիրուն մաքրվեր, փոշի չներ։ Սաղ մեզ ընկերներ են, մեզ հարևաններ են, այս ամառվա 30-40 աստիճան շոքին լուսամուտ չեն կարող բացեն։ Խնդրի մասին սակայն նոր չէ, որ Ձոր 2 թաղամասի բնակիչները բարձրաձայնում են։ 2021 թվականից թակում են պատկան մարմինների դռները, երբ պատասխան չեն ստացել, ստիպված են եղել սեփական միջոցներով փողոցները կարգի բերել։ Դժգոհում են, որ իրենց թաղամասում անգամ ձմռանը ձյուն մաքրող մեքենա չի մտնում, ապրում են, ինչպես իրենք են ասում, անտեսված։ Մել են քաղաքապետարան 21 թվին, ասեցին շատ լավ 22 թվին գրավորում ենք էլի պատասխանները, որ կներառեն 22 թվի ծրագրի մեջ, 22 թվին էլ ենք դիմեն նորից, որ քանի որ 21-ին պոստացել եք, ինչ որ տենց ոչ մի բան չասող 22 թվին էլ արդեն պատասխան ուղարկեցին, որ եղավ հաշվի կառնենք ծրագիր որ լինի, չգիտեմ ոռոգում, կանաչապատում, բարեկարգում, ասֆալտապատում անպայման կանենք, բայց ոնց տենում ենք անցել է 4 տարի, որևէ գործողություն մեր դիմումին ընթացք չի տրվել էլի։ Մեզ մոտ եղել է նաև պարոն Ավինյանը, երբ ինքը նոր էր ընտրվել քաղաքապետ, եկավ մանեջ գալիս մի 8-10 պատկamo քաղաքապետարանի աշխատողների, վարչության պետերի եւ մարդկանց հետ մանեգան, ես հանդիպեցի իրեն, ասեցի, ցույց տվեցի, որ պարոն Ավինյան, սա թաղչիս ինչ բան է, սազում է քաղաքն ունենա նման փողոց, նման բնակելի տարածք։ Թաղապետն էլ էր կողքը, ասեցին, որ մենք ամեն ինչ տեսանք, շուտով նախահաշիվ կլինի, նախագիծ կլինի եւ ձեր Ձոր 2 տարածքը մի գեղեցիկ վայր կստեղծենք, որը ցուցադրական կլինի, հյուրեր բերենք ցույց կտանք, ասին ու գնացին։ Մնանց այդ խոսքը օդի մեջ։ Մինչ Ավինյանի խոսքը գործ կդառնա, այստեղ հավաքված քաղաքացիները դժգոհում են, որ ամռան շոքին անգամ պատուհանները չեն կարողանում բացել։ Քանդված ճանապարհի փոշին խեղդում է։ Ավտոմեքենա ունեցողներն էլ չեն կարողանում վարել։ Շարքից դուրս են գալիս փոսերի պատճառով։ Նու ապրում ենք իբր թե բարձր գներով տներ են, չգիտեմ, գույքահարկը բարձր եւ այլն պետական էս պահանջները, բայց դրա փոխարեն ոչինչ չենք ստանում։ Այստեղ ոչ միայն ճանապարհների հարցը լուծված չէ, այլև ջրի։ Հաճախ է ջրագծերը վնասվում ու ջուրը հեղեղում փողոցները։ Խմելու ջուրը արդեն երկար տարիներում 15 տարի կլինի, մենք մեր ուժերով ենք կառուցել, բայց մինչև այսօր չենք կարող հանձնենք Վիոլային։ Ու անդադ խնդիրներ են առաջանում, այդ խնդիրները մենք մեզանով ենք լուծում, որը մեծ խնդրեմ առաջացնում մեր համար։ Խնդրում ենք, եթե հնարավորություն կա միջամտելու, մեր ջրագիծը հանձնենք Վիոլային։ Չնայած տարիներով կուտակված խնդիրներին, Ձոր 2-ի բնակիչները հույս ունեն, որ մի օր իրենց թաղամասն էլ կբարեկարգվի։